Ոնց ենք մենք տեսնում այս գերավճարների խնդիրները, մանավանդ 10 խոշոր հարկատուների հետ։ Ես կարծում եմ այս տարին ավարտենք, հաջորդ տարի պետք է նստենք հարկայինի հետ, որոշակի ժամանակացույց կազմենք, որպեսզի եւ դուք հասկանաք եւ ինքը հասկանա իր համար, բարձր մենք այդ խնդիրը պետք է լուծենք։ Մենք մյուս տարի բավականին ագրեսիվ սեփական եկամուտների աճ ենք դրել։ Այդ սեփական եկամուտների աճի ժամանակ, եթե մենք նաև դնում ենք գերավճարների նվազեցում, դուք պատկերացնում եք, չէ՞, ինչա դուրս գալի, ինչքան ենք դնում աճը, մաթեմատիկորեն ասած։ Եթե մենք ասում ենք այսքան տոկոս մուտքերի աճ պետք է լինի եւ միևնույն ժամանակ մենք գերավճարը պետք է մաշացնենք, ստացվում է, որ բազիսային մենք մուտքերը շատ ավելի շատ պետք է աճացնենք, որտեղ վիվասելից այսքան չենք ստանալու մյուսից։ Սա դաշտի բացման հետևանք է, որտեղ որ մտել են նոր խաղացողներ։ Այսօր պետք է իրական պատկերը լինի, որ շուկայում պետք է լինի 50 դրամ բարձր, իսկ այսօր 330 դրամ է շուկայում բենզինի դիզվարելիքի գինը։ Դա ուրախություն մեր ժողովրդին, ուրախություն մեր սպառողներին, բայց մենք եկամուտ չենք ունենալու, ոչինչ, նորմալ է, այսինքն մենք շահույթը զրոյի վրա ենք։ Ինչ վերաբերում է մրցակցությանը, դա շատ շուտ դգալույա կարգավորվի։ Այս տարի իրոք ռեկորդային ցուցանիշներ մենք արձանագրեցինք, 23 միլիարդ հատիկ սիգարետ են արտադրել, որ պատմության մեջ չի եղել անգամ խորհրդային միջան ժամանակ։ Մեր արտադրանքի 88%-ը արտահանվում է Հայաստանից։ Եվ քանի տոկոսը? 88, ընդհանուր ծավալի մեջ 88%-ը արտահանվում է։ Նո գումարային արտահանությամբ կարելի ասել մոտավորապես 200 միլիոն դոլարի արտահանում ենք իրականացրել այս տարի։ Նորմալ։ Ոչ խոչընդոտ չունենք։ Չէ, նորմալ փոխություն, մեխանիզմ։ Գերավճար ունեք։ Գերավճար ունենք արտահանման հետ կապված, դիմում ենք ներկայացրել, ուսումնասիրությունը կանեն, այդ գումարները մյուս տարի կստանանք։ Շատ լավ։